Չէ, ես իմ բանից բացեմ։ Հա։ Так. Հա, ես զգացի, ժամանակը շատ սուղ է, բայց ամենակարևորը, որ ահագին մարդ է եկել, կծանոթանանք իրար հետ, 21-րդ դարն է։ Սոցիալական ցանցերով հուսով եմ կշփվենք, եթե հիմա փորձեք ինչքան փորձենք այդ հարցերի շուրջ քննարկել, որտեվ հեսս այնս թեմայա, որ կարող է մի քանի ժամ խոսած, բայց էլի չկարանաս հաղորդես այն ամբողջ միտքը, ինչը որ ավակել ես, էլի։ Մի նստակեցում, էլի դուք բոլորին կարակցեց եք դարուճով։ Սենց ասեմ, Հայաստանում ինձ բոլոր ծեծողներին ես ճանաչում եմ։ Այնպես որ դահլիճում նույնիսկ եթե կան, այդ մենակ ես ու ինքը գիտենք, թե ինձ հիմա ով կարածեցի։ Ուրեմն, ես կփորձեմ ավելի շատ ներկայացնել, թե ջիու-ջիցուն, բրազիլական ջիու-ջիցուն ինչքանով է, ուրեմն ինձ ինչով է ոնց որ քաշել, ինչով է հետաքրքրել։ Դժվար թե չեմ հասցնի հենց իրան ջիու-ջիցուն ամբողջությամբ ներկայացնել, կներկայացնեմ, կփորձեմ ներկայացնել այն իր հետաքրքրությունը, ինչու՞ նա եւ ինչով է ինքը հարմար հենց, ուրեմն, ինչի ինժեներական ոլորտի, ինչի են IT ոլորտի մասնագետներին, դա հետաքրքրում եւ գալիս է։ Գաղտնիք չի, որ ժամանակակից դարում մարդիկ ինչքան հնարավոր է ավելի քիչ են շարժվում, որտեվ կյանքը տենց է դարձել, առավոտից իրիկուն տեխնիկայի կպած ենք, ավտոն տեխնիկայ է, համբյուտրը տեխնիկայ է, ու պարզ է դարձել, որ մարդիկ, խելոք գիտակցված մարդիկ, ովքեր որ փորձում են իրանց նաև բիոլոգիական կյանքը առողջ պահեն, ուրեմն փորձում են ինչ-որ հոբիներ գտնել, որը ֆիզիկական ակտիվության հետ է կապված։ Դե դրա ապացուցելը կթողենք բժիշկներին եւ հետազոտողներին, մենք հիմա կգանք մի հատ վիճակի, որ մարդը արդեն գիտակցում է, որ իրան պետք է ֆիզիկական ակտիվությամբ զբաղվել, արդեն որոշել է, որ պետք է զբաղվի, ու չգիտի ինչով զբաղվի։ Ուրեմն իմ ասածը չի նշանակում, որ բրազիլական ջիու-ջիցուն դա միակ հնարավոր տարբերակն է, բոլոր սպորտաձևերն էլ, խաղերն էլ, բոլոր ակտիվ ուրեմն զբաղվունքներն էլ իրանց տեղն ունեն եւ ամեն մարդ իր նախասիրությունն ունի։ Ես կոնկրետ կներկայացնեմ, թե ինչու՞մն է հետաքրքրությունը հենց բրազիլական ջիու-ջիցուի։ Որտեւ ես ինքս էլ տարբեր բաներ փորձել եմ, ուրեմն տարբեր սեկցիաներ եմ գնացել, բոքս, ըմբշամարտ եւ այլն, բայց խնդիրն էն է, որ այս բոլոր սեկցիաները ինչ որ ժամանակ հետո, ուրեմն գալիս է լճացման, այսինքն դու ինչով էլ զբաղվում ես, 1 2 3 տարի հետո դառնում է, որ դա քո համար որպես պրոգրես անելու համար գալիս է, հանգում է, կամ ավելի արագ, կամ ավելի ուժեղ, կամ ավելի ծանր, այսինքն ինքը զուտ գալիս է 1-2 կոմպոնենտի, ուրեմն ավելի գնալուն։ Բայց հասկանալով, որ մարդը տարիների ընթացքում ոչ թե երիտասարդանում է, այլ ծերանում է, դա հասկանալի է, որ իրականում ոչ թե պրոգրես է լինելու, այլ մեր բոլորի կյանքում դա ռեգրես է լինելու։ Բայց հիմա իմ ասածն էն է, որ այս հարցում ուրեմն ջիու-ջիցուն տրամագծորեն լրիվ հակառակն է։ Այսինքն, երբ որ դու սկսում ես զբաղվել բրազիլական ջիու-ջիցուով, քո մոտ ամեն օր պրոգրես է, ու դա ոչ թե 2-3 տարի է տևում, այլ դրանով կարող ես զբաղվել մոտ 10-15-20 տարի եւ չհոգնել ու ամեն օր պրոգրես ապրել։ Հիմա ամբողջ խնդիրն էն է, որ ես պետք է փորձեմ այս ինչքան որ մնաց մեզ ժամանակ, ուրեմն ներկայացնեմ, թե ինչի է դա այդպես։ Հիմա կամ կստացվի իմ մոտ, կամ չի ստացվի։ Ուրեմն ինչի է ինքը այդպես։ Ես երբ որ հայտնաբերեցի, միջայլոց պատահական Facebook-ում ընկերներիս ընկերոջ միջոցով նկարով եմ տեսել, բրազիլական ջիու-ջիցուի մասին համարյա ոչինչ չգիտեի, մենակ էին գիտեի, որ ասենք տենց սպորտ կա ու իրանք շատ ուժեղ են, բայց երբ որ հայտնաբերեցի, եկա, մտածում էի, դե լավ, մի տարի, երկու տարի էլ սրանով կզբաղվեմ, հետո էլի կգա լճացման этап եւ այլն եւ այլն, բայց երբ որ ես մտա իրա մեջ, սկսեցի զբաղվել, ես
իմ համար հայտնաբերեցի, որ ես մոտակա 10 տարին կարամ սրանով զբաղվեմ ու գիտեմ, որ ոչ թե ձանձրանալու եմ, այլ իմ համար ավելի հետաքրքիր է դառնալու։ Այսինքն ինքը այնքան բարդ է, որ դու կարող ես անընդհատ իրա մեջ նորություն գտնել ու նոր բան սովորել։ Առաջի կետը՝ իր բարդությունը բերում է իր հետաքրքրության։ Ինչով է հարմար որպես հոբի սպորտով զբաղվել, որովհետև ինքը մնացած մանավանդ հարվածային սպորտաձևերի համեմատ վնասվածքա զերծ է, այս տրավմա ապաստին եմ թարգմանել, չգիտեմ ճիշտ է թե չէ, որովհետև հարվածայինը ասենք մի քիչ միջ դժվար է ալում, մեկ էլ մի օր գալիս ես թևդ կապած, մի օր աչքդ ուռած կամ բան, դե պարզ է ջիուջիցունում էլ այդ արդեն մարդուց է, իր ամբիցիաներից է գալիս, պատահում է տենց ենք գալիս գործի, դե հիմա ինչ արած, ասենք մեկը խմած է գալիս գործի, մեկը աչքը կապուտ է գալիս, ստացվում է, բայց համեմատաբար այլ սպորտաձևերի ինքը վնասվածքա զերծ է։ Ուրեմն դինամիկ ռեալիզացիայի խնդիր ա լուծում ինքը։ Ուրեմն իր կառուցվածքը այնպիսին է, որ մենք կարող ենք հենց առաջի եւ երկրորդ տարվանից իրանով զբաղվելու մենք կարողանանք այդ սպորտաձևում ռեալիզացվենք։ Ասենք, եթե ըմբշամարտով զբաղվենք, նույնիսկ հանրապետական մակարդակի մրցման եթե գնանք, Արտուր Ալեքսանյանը գալու է ու հասկանալի է, որ մեր ռեալիզացիան այդ օրը ոչինչով չի իրականացա։ Բայց ջիուջիցուի կառուցվածքը այնպես է, իրանց գոտիների բաժանումը եւ այլն, որ ինքը թույլ է տալիս մարդուն նաեւ մրցումների, հավաքների, տարբեր տիպի միջոցների ձևով ռեալիզացվել։ Որտեւ դու մրցակցում ես, ուրեմն քեզ քո տարիքի մեջ, դիվիզիոններում եւ քեզ համապատասխան, ուրեմն մասնակիցների հետ։ Բայց դա դեռ չի նշանակում, որ շատ հեշտ է լինելու, որտեղ նույնիսկ քեզնից 10-15 տարի կարա տարիքով մեծ մարդ լինի ձեր դիվիզիոնում, որը որ ձեզնից շատ լուրջ, ուրեմն առողջություն ունենա։ Եվ ամենակարևոր խնդիրը, որ ինժիներների համար է կարևոր, որովհետև ինժիներների միտքը շատ պրակտիկ է աշխատում, ինժիները սիրում են, որ այսօրվա խնդիրը դրեցիր, դու լուծեցիր, վաղը այդ լուծման արդյունքը տեսնես։ Այսինքն, եթե ծրագիր ես գրում, այդ ծրագիրը պետք է աշխատի, եթե սարք ես սարքում, այդ սարքը պետք է աշխատի։ Հիմա ջիուջիցուն դրանով միանշանակ է, ուրեմն այն ինչը, որ դու սովորում ես այսօր, վաղը կարող ես գնաս ու փորձես հենց սպարինգների միջոցով։ Ու ինքը, ասենք, ոչ կոնտակտային կարատեների կամ ասենք սիրողական բոքսի նման չի, որ դու եկար, դե չես ուզում խփես, որտեվ ընկերը տա, ասենք, կամ կարատեյում ոչ կոնտակտային ձեռքը քցին, միավորը հաշվեցին, բայց հետո մտքում գնալիա մտածի հալա, որ խփե իր բլոկը, ինչ պիտի պահեր եւ այլ։ Ջիուջիցուն դեպի չի, ջիուջիցուն միանշանակա, եկար, բռնեցիր, խեղտվեց, հանձնվեց, չհանձնվեց, մի քիչ խորը քունա մտնում, ոտերը բարձրացնում ես, ուշքի ա գալիս, այսինքն այն խեղտվողը հասկացա, որ ինքը երեք դասը լավ չեր արել իրա, խեղտողն էլ հասկացա, որ ինքը լավ էր արել ու այսօր այդպես ստացվեց։ Ու ամենալավն էնա, որ փոխադարձա, ուրեմն, այսինքն եթե խեղտել ենք սովորում, կապ չունի դիմացդ քո հետ սովորողը, ուրեմն քեզնից ուժեղա թե չէ, այսօր իրար խեղտելու ես այնքան, միչև սովորես եւ հակառակը, ուրեմն ես էս տեսակետից։ Հիմա ուրեմն դե ջիուջիցուն գրեսի ախպերներն են սփանարել, հիմնել, ջյուդոից է առաջացել, ջյուդոն ճապոնական ջյուջիցուից, ես բաց եմ թողում YouTube-ում լիքը, ուրեմն ինֆորմացիա կա։ Գրեյսիները UFC միջոցով, առաջի UFC-ները իրանց կազմակերպածներ ցույց տվեցին, որ ժամանակակից ամենաէֆեկտիվ մարտարվեստերից է ջյուջիցուն, ուրեմն, որը որ ամեն օր ապացուցվում է ու բոլոր այսօրվա ուրեմն խառը մարտարվեստներով զբաղողները գիտեն, որ իրանք եթե ջիուջիցու չիմացան, եթե դիմացինը գիտի, ուրեմն իրանց բանը բուրդ է ալնելու։ Ջիուջիցուի ուրեմն բարդությունը ինչից է սկսվում։ Ուրեմն ջիուջիցուի հիմնադիրների հիմնական ուրեմն պրինցիպները, որ իրանք մարտարվեստը զարգացնելուց սկսել են,
եղել աննա, որ ցանկացած մարդ ավարտվում է գետնին։ Այսինքն եթե հարվածներով սկսեց, ուրեմն դե պարզ է, եթե պատահական նակաուտ չստացվեց, մեկը գետնին է ավարտվելու։ Դրա համար ուրեմն հիմնականում ջիուջիցուն զարգացել է պարտերի, այսինքն գետնին մարտի ձևով առաջացել։ Եվ մյուս փիլիսոփայական ուրեմն ուղություններից մեկը, որ ֆիզիկապես թույլը կարող է հաղթել ուժեղին, որ նկարում ցույց է տրվում, թե չափերով փոքր ուրեմն աղջիկը ոնց է ավելի մեծ երևի էլի աղջիկը հաղթել, էլի, հա։ Ճիշտ ասած չեն ջոգում սենց նկարով, բայց փաստա։ Հա։ Ուրեմն երբ է հնարավոր, ուրեմն որ ֆիզիկապես թույլը հաղթի ուրեմն ֆիզիկապես ուժեղին։ Ուրեմն բոլոր մարտարվեստները, երբ որ զարգանում են, մարտարվեստներ կան, որոնք առանց սպորտային եւ մրցույթային է անցնում, այսինքն մարդիկ 50 տարի պարապում են մի հարվածի վրա, որ հետո հանգարց պետք լինի այդ մի հարվածով միանգամից մարդուն սպանեն։ Բայց մարտարվեստներ կան, որոնք սպորտային մրցումների միջոցով իրանք փորձում են զարգացնել, ուրեմն իրանց տեխնիկան եւ համել ստուգել աշխատումը իրանց տեխնիկաները թե չէ։ Ու այդ սպորտային ուրեմն կանոնները շատ է փոխում մարտարվեստը։ Մի քիչ որ փոխում է, որովհետեւ մարդը երբ որ մրցման պատի գնա, ինքը սկսում է պարապել այդ մրցմանը հաղթելու համար, ու արդեն կապ չունի այդ մարտարվեստի փիլիսոփայությունը ինչ էր ասում։ Դրա համար հենց կանոնները փոխվում է մարտարվեստի մրցույթային, սկսում է մարտարվեստն էլ փոխվել։ Ջիուջիցուի կանոնները այնպես է փոխվել ընթացքում, ես չգիտեմ իրանք հատուկ են արել թե հատուկ չեն արել, որ այդ կանոնները բերում է ավելի բարդացման։ Այսինքն ամեն 3-4 տարին մեկ նոր տեխնիկաներ է առաջանում, որ եթե 5-6 տարի առաջվա մարտերես նայեմ, այդ տեխնիկաները չի կիրառվել։ Ու նոր ավելի պրակտիկ տեխնիկաները, ավելի աշխատող պրակտիկաներ աշխատում։ Ու այդ կանոնների փոփոխությունը նրանից է եկել, որ ջիուջիցուի ուրեմն կանոններից ոնց որ ֆիլտրված լինի գրավիտացիա հասկացությունը։ Այսինքն ծանրության ուժը հաշվի չի առնվում։ Երբ որ դու ծանրության ուժը հանում ես ուրեմն կանոնների մեջից, քաշը մարդու սկսում է էլ կապ չունենալ, որովհետև անկշռության դեպքում հարվածային ոչ մի սպորտ չի աշխատելու, որովհետև ինչքան ուզում ես խփի, եթե ծանրության ուժ չկա, կշիռ չկա, այդ հարվածը չի աշխատում։ Նույնը ուրեմն վերև ներքև գտնվելը բոլոր հիմնական մարտարվեստներում, ուրեմն վերևի դիրքում գտնվողը ուրեմն համարվում է ուրեմն լավ դիրքում, այսինքն էներգետիկ ավելի բարձր դիրք գրավողը գտնվում է առավելագույն լավ դիրքում։ Բայց ջիուջիցուի մտած չի, որտեվ քանի որ հիմնականում թույլը պիտի հաղթի ուժեղին, այսինքն սովորաբար հենց առաջի հարվածից թույլը հայտնվելու է գետնին, ջիուջիցուի հիմնական հարձակվողական ու պաշտպանողական դիրքերը գտնվում են գետնի դիրքից։ Նու վերևից էլ ստոյկաներ, բրասոկներ, ամեն ինչ կա, բայց գարդ ասածը, որը կոչվում է, դա ոնց որ գետնին հայտնված մարդը միաժամանակ պաշտպանվում է եւ հարձակվում է, այդ այնքան խառն է այդ տարբերությունը, որ դժվար է ասել հիմա մարդը պաշտպանվում է թե հարձակվում է, որտեղ ամենայն վատ դիրքում գտնվող պաշտպանվող մարդը կարա ամենա լավ հարձակվող դիրքում գտնել, ասենք օրինակ սա, ուրեմն սա close guard-ն է, որ ներքևում հայտնվածը ոտքերով պահում է հակառակորդին, հիմա թվում է թե այս ներքևինը գտնվում է վատ դրության մեջ, բայց իրականում հարցակվողը ինքն է, իսկ վերևինը պետք է կարողանա ոտերի փակվածությունից ազատվի, որպեսզի կարողանա ուրեմն հարցակվողական ինչ-որ բան կատարել։ Սա half guard-ն է, էլի նույն ձև, սա հավասար դիրք է հիմնականում կոչվում, բայց տակինը ոչ մի բանով չի զիջում վերևինին։ Սա ուրեմն sit-up guard-ն է կոչվում, այսինքն թվում է թե սրանք ինչ որ վիրտուալ բաներ են, բայց սա իրական դեպք է, այսինքն նույնիսկ իրական փողոցում մարտի ժամանակ պատահաբար ոտդ սոտա տվել ընկել ես, գետնից ինչ անես, պարտադիր չի վերկանաս կանգնես ջիուջիցուն, ասում է, այս հետ քո ընկած դիրքից էլ այսպես հնարավորություններ կա, բռնում ես, շուռ ես տալիս, հայտնվում ես ուրեմն վերևում։
Սա Մարսելո Գարսիանա X կարդա կոչվում, նայեք, արդեն որ երրորդ դիրքն է, ու սենց անսահման գնում է։ Ուրեմն, սա single leg X guard-ն է, ուրեմն մի ոտի վրա է հարցակվում, այդ հարցակվողը տակինն է, վերևինը շատ վատ վիճակում է գտնվում հիմա։ Ուրեմն, սա Դելարիվա, հակառակ reverse Դելարիվա, սա worm guard-ա կոչվում, իմիջիալոց worm guard-ը բավական երիտասարդ ուրեմն տեխնիկա է, որը որ մոտ մի 7-8 տարի առաջ չկար, կարող է դաժե 3 տարի առաջ էլ չկար։ Ու այդ բարդությունը, այսինքն այդ դիրքերը բոլորը չի։ Ես ընդամենը 2-2.5 տարի եմ պարապում, սրանց անունները գիտեմ։ Այս ամեն դիրքից ուրեմն գոյություն են 20, 10-նյակ, 30-ավոր ուրեմն տեխնիկական միջոցներ, որոնք թույլ են տալիս հարցակվել։ Ու պատկերացրեք այդ բարդությունը ուսումնասիրելու համար ու ցանկացած շարժում բոլոր սպորտաձևերը մտենցա ռեֆլեքսորեն ձերը դառնալու համար, որ կկարողանաք կիրառեք հակառակորդի վրա, պետքա 3000-ից 5000 անգամ կրկնել։ Այսինքն, եթե ասենք կենթադրենք բաքսյորես 10 էլեմենտ պիտի սովորես, կամ օրինակ ըմբշա մարտներից կլասիկ ոճի հունահռամյականը ամենասահմանափակներից է, մի քանի էլեմենտ կա, ուրեմն ասենք ենթադրենք 30 էլեմենտա, 30 էլեմենտը 3000 անգամ կրկնելը, քոնը սարքելը, հաղթելու համար ավելի հեշտ է, քան մի քանի 100 կամ մի քանի 1000-ը։ Ու այս ամբողջ բարդությունը ուրեմն բերում է, սարքում է, որ դու անընդհատ ուսումնասիրում ես։ Ես տարբեր սեմինարների եմ գնացել, 15-20 տարվա պարապողներ են եղել, հյուրա եկել, ուրեմն պատկերացրեք սև գոտի եսին, որ երրորդ դան մարդ է, ասենք ինքը սեմինարը անցկացնում, հյուրա եկել ուրիշ սև գոտի, որ էլի մի 20 տարի է, ինքը նոր ուրեմն տեխնիկա է սովորացնում, ու այս սև գոտին, այս մյուսը, բացի նրանից, որ չգիտի այդ տեխնիկան, ինքը նույնիսկ կրկնելն է դժվարանում, այսինքն այս մյուս ինստրուկտորը պետք է գա ցույց տա ինչը սխալ արեց, օգնի կրկնի։ Ու այդ հարստությունը սարքում է, որ դու ձեռք ես բերում մի հոբի, որտեղ պրոգրեսը ու ռեալիզացիան արդեն դառնում է շատ լուրջ քո համար հետարքիր նոր աշխարհ, որը որ քո պրոֆեսիոնալ գործունեությունը ոչ թե խանգարում է, այլ նույնիսկ օգնում է։ Ուրեմն սա հա ու ճիշտ ասած մի բաներից մեկն էլ, քանի որ մենք բոլորս ուրեմն արդեն խաղային ինդուստրիայի ներկայացուցիչներ ենք, այդ էլեմենտներից մեկն էլ ուրեմն խրախուսական, ուրեմն սթրայպերը, դաները, գոտիներն է։ Այսինքն դուք անընդհատ ինչ որ աճում եք, ինչ որ էտապի գալիս հասնում եք, նոր գիտելիքներ եք ձեռք բերում, գիտելիքներին համապատասխան նոր կարգ եք ստանում ու արդեն այդ կարգի մեջ եք սկսում ուրեմն դուք մրցույթը անել, որը որ ձեզ անընդհատ սարքում է, կոնկուրենտա սպասոբնի ու դուք անընդհատ կարողանում եք զարգանալ։ Ամեն տարի ուրեմն մեզ հյուր են գալիս տարբեր ուրեմն ինստրուկտորներ, պրոֆեսորներ, Քրեյննա ստեղ, Արինա Աջեմյան, Էդվինը Նաջմին, այս իրանը վիրած մայկանա, շատ հայտնի, իրանք մարզիկներ են, գալիս են Հայաստան, ստեղ սեմինարներ են անում, ծանոթանում ենք, ու իմիջիալոց ջիուջիցուի այդ հանրությունը, community-ն ուրեմն կապ է պահում իրար հետ, մենք որ գնում ենք արտասահման, իրանց մոտ են գնում պարապում, որ իրանք են գալիս, մեր մոտ են գալիս, ու հիմնականում բոլորը ուրեմն շատ սիրալիր եւ իրար ընդունող են, ասենք մենք գնացել էինք Մոսկվա մրցումների, այնտեղ տարբեր դահլիճներ գնացինք, մեզ նորմալ ընդունեցին, տեղ տվեցին, պարապենք։ Ստեղ ուրեմն մեր դահլիճի, մեր մարզիկներն են մրցումներում, Նարեկի հետ նկարը չքթա դնեմ, ստեղի մրցումներում ենք եղել, այնտեղ ուրեմն Մոսկվայի մրցումներ էինք գնացել, տղաս էլ կա ստեղ, իրար հետ էին գնացել, Ռուբեննա Միրիբյան մեր ֆեդերացիայի նախագահնա, իր տղայի հետ առաջի մրցումներից մեդալ բերողը, իր տղան ա եղել, եւ վերևի նկարում մեր գլխավոր մարզիչը Անդրանիկ Հարությունյանը, ուրեմն երագույն դրոշն ա մեր բարձրացնում Աբու Դաբի մրցումներում, կարծեմ, եթե չեմ սխալվում, արծաթե մեդալ վերցրեց։
Այսինքն ու այս մարդկանց մեծ մասը ջիուջիցուն իրանց հոբինա, երկրորդ զբաղմունքն է, այսինքն հիմնական զբաղմունքը չի, իրանք պրոֆեսիոնալ սպորտսմեններ չեն, բայց կարողանում ենք իրար հետ գնանք մրցումների, Մոսկվայի մրցումներից 3 հատ մեդալ ենք բերել, ես չեմ բերել, բայց տղեկին օգնեցի, իրանց մեդալները բերեցինք։ Ուրեմն դահլիճում նույնիսկ ընտանիքներով են գալիս, Կարենն է, Կարենն էլ է Մոսկվայի մրցումների գնացել, տղան քնած է, այսինքն լինում է, բերում ենք երեխաները, պարապում են, մենք կողքի ուրեմն գորգին ենք, ինչ որ տեխնիկաներ փորձում կամ բան, այսինքն ընտանեկան միջավայրը, աղջիկ տղա տարբերություն չկա, սեքսիզմը լրիվ բացակայում է, ուրեմն հա, որովհետև գրավիտացիա չկա, սեքսիզմ չկա, ազատ մթնոլորտ է, ուրեմն, հա, դա է խնդրը պարզապես։ Աղջիկներն էլ ասա, այդ նկարում Շուշան դա ինքնն է, ու նկարում ինքը 6 ամսական հղի է, ոնց որ հա, ճիշտ ասած ես չուզեցա ասեմ ինֆորմացիայի գաղտնիությունը հանգարց բան չանելու, բայց հենա պապան ստեղա, պապան բացահայտեց գաղտնիկը, հա։ Իմիջայլոց այս սպարինգ անելու նկարում ըտեղ էլ հղի Շուշանը, հա, առաջի աղջիկ կապույտ գոտի ստացողն է։ Երեխեն ինչ գոտի աղջիկ։ Հա, մրցումների են մասնակցում մեր աղջիկները, տեսեք, խրոխտ սպարինգներին մեզ էլ տենց խրոխտ ուրեմն պատասխանում են, ոչ մի բանով հետ չեն մնում։ Ուրեմն հիմնականում այսքանը, 5 րոպե էլ այդպես արեցի ունենք, կարանք հարց ու պատասխաններ ել իրականացնենք։ Չկան հարցեր։ Իսկ ճապոնական ջուջիցուի տարբերությունը շատ մեծ է։ Ուրեմն նայեք, ճապոնական ջյուդոն ճապոնական ջյուջիցուից առաջացել, ճապոնական ջյուջիցուն հիմնականում սամուրայներին է եղել, զենքով, հարվածային եւ այլն ինքը։ Բրազիլական ջյուջիցուն ջյուդոից առաջացել, բայց բրազիլական ջյուջիցուն նախ շատ երիտասարդ է, հետո այս վերջի տարիներին այնքան է ինքը զարգացել, որ նույնիսկ ինքը բրազիլական ջյուջիցուն, եթե համեմատես մի 70 տարի առաջվա բրազիլական ջյուջիցուի հետ, ահագին տարբեր է։ Ասենք այն ժամանակվանը ավելի շատ ջյուդոին էր նման, հիմիկվանը լրիվ ուրիշ է։ Օրինակ ջյուդոյում պարտերը հանեցին օրենքներից մրցումների, համարյա չկա, գցեցիր 3 վարկյանում, պահեցիր, всё, հաղթանակը տրվում է։ Ինքը լրիվ աղքատ ինչ-որ սպորտաձև է դարձել, մենակ ուժի ու արագության վրա։ Իսկ բրազիլական ջիուջիցուն դու ասեք մանավանդ իմ նման մի քիչ տարիքով մեծ ուրեմն սիրողական սպորտով զբաղորների համար հարմար է, մեջքի վրա պարկում ես, ոտից ձեռից բռնում ես, որ չխփի, մի քիչ մտածում ես, մի հատ օրվա պրոբլեմները տես հիշում, բան է։ Ինքը անմիջապես ուղիղ մասնակցություն չունի, բայց ինքը թույլ է տալիս մտածող մտքի համար, ուրեմն զուգահեռ ֆիզիկականը առողջ պահելով, ուրեմն միտքն էլ առողջ պահել։ Այսինքն երբ որ մարդը ռեալիզացված է եւ իր պրոֆեսիայում եւ իր հոբիում եւ հոբին իրան բերում է շարժունակություն, ես ուղղակի չեմ ուզում բժշկական կամ ինչ-որ հետազոտական տերմինների մեջ մտնեմ առողջությունի ինչի համար, ուրիշ մասնագետներ կան, լիքը բացատրություններ էլ կա YouTube-ում, ամեն ինչ էլ կա, դրանք կարելի է տեսնել։ Ինքը ուղղակի թույլ է տալիս, ուրեմն անընդհատ դրանով զբաղվել, եւ խնդիրն էն է, մոտիվացվածության մեջ է խնդիրը։ Եթե մարդը մենակ զբաղվում է շարժուն ինչ-որ սպորտաձևով կամ խաղով, որ իր առողջությունը լավ լինի, մարդ իր առողջության մասին սովորաբար չի մտածում, ծխողները, ախտոտողները, բնությունը, բանը, դա տենց է։ Մարդը ինքը իր բնույթով ուրեմն լատենտ սուիցիդ է։ Հարցն է դա, որ ջիուջիցուն հետարքիր է։ Այսինքն քո մոտիվացիան ոչ թե լինում է, որ դու առողջ լինես, այլ քո մոտիվացիան լինում է, դու գաս տղեկի հետ մի հատ հանդիպես, մի հատ այն երեկվա սովորածը փորձես, մի հատ այն նարեկը, որ 5 անգամ դիփ հալգարդում քեզ խեղտեց, մի հատ էլ փորձես դիփ հալգարդից
Բերնարդո Ֆարիա YouTube-ից սովորած պրոմով շուրտաս, այսինքն այդ միջավայրը քեզ մոտիվացնում է ու հետևանքը դրա արդեն դառնում է քո ֆիզիկական առողջությունը եւ բավարարված միտքը։ Մի հատ հարց սկզբում նշվեց, որ ինքը խելքի հետ շատ ավելի կապ ունի։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք, բացի իր բարդությունից, ասենք, այդ բոլոր կոմբինացիաների քանակից, այդ դրանքի մանալու, այսինքն, բացի այդ գիտելիքային հատվածից, ուրիշ ինչ ձևով է ինքը իր հետ կապվում, ասենք, ինչ-որ mental state, ինչ-որ տրամադրվածություն, կամ ասենք, ինչ-որ հոգեվիճակ։ Հա, իհարկե։ Որնա դա այդ կապը էլի հենց ջուջիցու։ Օրինակ, ցանկացած դեպքում ուրեմն սպարինգ ես կպնում, թե մրցում ես կպնում, ադրենալինը սկսում է ուղեղին խանգարել։ Ու դրա համար այդտեղ ինքնա կարգավորվելը, ինքդ քեզ ուրեմն ձեռը բուրըդ հավաքելը շատ կարևոր է, որ մարդը կարողանա կենտրոնանա։ Դրա համար այդ բոլոր այդ էլեմենտները, այսինքն ինքը միտքը հենց դրանով ավելի ուժեղ դառնում, որտեղ մարդը ֆիզիկապես կարող է ուժեղ լինի, բայց հոգեպես թույլ լինի, մարդը կարող է շատ իմանա, բայց ժամանակին չկարողանա կողնորոշվի։ Ինքը ոնց որ շախմատի տախտակ լինի, որտեղ որ միաժամանակ ոչ թե մի քայլ կարելի անել, այլ կարելի է 5 քայլ անել եւ այդ քայլերը միաժամանակ են անում երկու խաղացողներն էլ, ու դրանով դառնում է լուրջ ուրեմն հարուստ real-time շախմատ։ Շախմատը turn-based է, խաղում եք, սպասում եք, սա real-time։ Հեղավ, շնորհակալություն։